Ողջույն բոլորին, ձեզ հետ Նոբն է, և այսօր ես կփորձեմ առաջին ուժով Մորտիզին հանել առաջին պրայմ։ Իմ հետ խաղում է եղբայրս, և նա ինձ օգնելու է այս պրոյեկտում։ Տակտիկան կայանում է նրանում, որ եթե Մհերը մահանա, ես կարողանամ փախչել, որովհետև, ինչպես գիտեք, Մորտիզը կարողանում է իր տիշկաներով արագ փախնել, բայց նորմալ էլ ուրոն է տանում, ինչքան շատ բանկա ունենանք, այդքան հեշտ է մեզ լինելու։ Ահա, ես իմ առաջին քիլը արեցի, բայց այստեղ խաղում ենք դեռ բոտերի դեմ, այդքան էլ հետաքրքիր չեն լինելու այս կատկաները։ Դրա համար ես ձեզ համար կկտրեմ և կմիանանք, երբ որ արդեն իմ մոտ լինի 500 կուբոկ։ Եվ մենք հանեցինք Մորտիզին առանց մենյու դուրս գալու 250 կուբոկ, ահա, առաջին սիլայով։ Հիմա տեսնում եք, որ առաջին սիլայով win streak-ը 15, Մհերի win streak-ը ընդհանրապես 22 է։ Եկեք հավաքենք այստեղ ինչեր կան, տեսնենք։ Բայրոնին մի քիչ է պակասում։ Chaos Drop կբացենք մի քիչ հետո, երբ որ արդեն դառնանք 500 կուբոկ առաջին սիլայով։ Հիմա կմիանամ ձեզ հետ, երբ որ արդեն մոտենանք 500 կուբոկին։ Այստեղ բացում ենք Chaos Drop, ասեցի ձեզ ցույց տամ, թե ինչ են ընկնում։ Էպիկ արդեն։ Էպիկ։ Լեգենդ։ Հիմա կբացի Մհերը։ Եթե վատ բան ընկավ, Մհերի մատը անբախտ է։ Եվ սա սկին Սեմի վրա։ Էպիկ։ Նորմալ, լավ է։ Բայց դա ահավոր լավ բախտ էր, որ մեզ հաջողվեց լեգենդ հանել։ Մինչ այդ արդեն Մորտիզի վրա մենք ունենք 344 կուբոկ, win streak-ը 19, ոչ մի անգամ չենք պարտվել։ Եվ մի կուբոկ է մեզ հիմա պակասում Chaos Drop-ին։ Չգիտեմ դա ինչ բախտ է։ Իսկ մենք հիմա կշարունակենք մեր պուշը։ Բացում ենք այն Chaos Drop-ը, որ մի կուբոկ էր մնացել։ Հուսանք լավ բան կընկնի։ Սվեղ ռեդկի։ Եվ հենց սվեղ ռեդկի էր մնացել։ Հիմա խաղում ենք պիկով Մորտիս Ֆրենք։ Սա ավելի լավ է գնում, win streak-ը դեռևս չենք կորցրել և հուսով եմ, որ չենք էլ կորցնի։ 470 կուբոկ և արդեն Բայրոնը բացեցինք։ Ես այստեղ կընտրեմ Լեոնին, որովհետև ավելի ունիվերսալ է, հետո կփոխեմ, եթե ինչ-որ բան պետք լինի։ Այստեղ մենք խաղում ենք մեգա կվեստի համար, բայց ընդհանուր հիմա մեր մոտ ամեն ինչ շատ լավ է։ Արդեն 470 կուբոկ ունենք, մնացել է երկու խաղ մինչ 500 կուբոկը, և ես ձեզ ցույց կտամ արդեն, թե ինչ պրոգրեսներ կան։ Win streak-ը 25 է, չենք պարտվել ոչ մի անգամ, առանց պարտությունների հստակ գնում ենք դեպի 500 կուբոկ։ Եկեք ձեզ մի կատկա հիմա ցույց տամ։ Տակտիկան կայանում է նրանում, որ մենք վերցնում ենք մետա, օրինակի համար հիմա Ֆրենկը, այստեղ նայեք, կարողանում է լավ խաղալ, իսկ ես պետք է ուղղակի նստեմ կուստերում կամ էլ եթե արդեն կուստեր չկան, սկսեմ փախնել Մորտեսի տիչկաներով։ Հիմա օրինակի համար ձեզ մի հատ կատկա ցույց կտանք։ Տեսնում եք Ֆրենկը ինչքան լավ քիլ է անում։ Կարող եմ գամ օգնեմ բանկա ջարդենք հիմա օրինակի համար ստեղ։ Բանկը ջարդեցինք։ Կախել է հիմա մահերի մոտ, բայց ոչինչ։ Մեկը արդեն top 3-ը ունենք, այսինքն Վինսիկը պահպանվում է, top 2, կուբիկներ են ավելանալու։ Այստեղ նույնիսկ այդքան կարևոր չէ, մենք հիմա կկարողանանք ինչ-որ բան անել, թե չէ։ Նույնիսկ եթե չկարողանանք էլ, լավ, եկեք տանք արդեն, անիմաստ է փորձել։ Բայց հիմա ինչքան լավ նորություններ։ Մեզ մնացել է մի կատկա և մենք արդեն ունենք 500 կուբիկ Մորտեսի վրա։ Սա առաջին частը կլինի, առաջին մասը, իսկ երկրորդ մասը արդեն դուրս կգա հաջորդ վիդեոյում։ Գնում ենք վերջին խաղին, հուսով եմ ես այդպես։ Եթե հաղթենք, մեր վինստրիկը կլինի 27, հիմա պետք է հավաքված full focus-ով խաղանք։ Կփորձեմ հիմա այս խաղը կոմենտարի անել։ Հիմա բանկա ենք տեսնում, արագ կարող ենք այս բանկան ջարդել։ Ահա, այստեղ արդեն լավ կուստը կնստենք։ Եվ հիմա ուղղակի պետք է սպասենք մինչև գոնե դառնա 3 թիմ։ Այդ ժամանակ արդեն հանգիստ ենք, մի քիչ կարող ենք ավելի ագրեսիվ խաղալ։ Տեսնում ենք այստեղ Սպայկին ու Մելոդիին, Ստարնովին, ովքեր մեզնից այն կողմ են քայլում։ Հիմա կարելի է այստեղ Սպայկին վերցնել։ Արդեն 4 թիմ կա։ Բիանը շատ լավ խաղում, դիրքը լավն է։ Ուստինձին լավ կպնում հիմա։ Այսա շատ վատ եղավ։ Պետք է հեռանալ այստեղից, այս կուստը կամ նստեմ։ Աներին սպանեցին, հիմա պետք է ուղղակի սպասել մինչև մի թիմ մահանա։ Ու վերջ։ Top 3 կլինի, վինստրիկը կպահենք։ Բայց ինչպես տեսնում եք, ոչ մի չի ուզում անել։ Այստեղ հիմա կարելի է, կարելի է, կարելի է հիմա վերցնել, ես էսպես կանեմ։ Եվ հիմա կհեռանամ, արդեն վինստրիկը ունենք։ Վերջ, սա արդեն շատ լավ է։ Վինստրիկը կա։ Սպասենք մհերին։ Հիմա մեր վրա են հարձակվելու կամ իրանք իրար վրա։ Պետք է հասկանալ հիմա ում ենք հանում։ Մելոդին շատ լավ բան են անում։ Մելոդին սպանեցին, մնացել է թիմեյտը Վիլոն։ Ես Վիլոյի վրա կոնտրա եմ, գնացինք հիմա երկուսով Վիլոյի վրա։ Հիմա արագ է պետք Վիլոյին հանել։ Վիլոյին հանեցին, վերջ։ Ստолкновение և այսքանով այս կատկան ավարտված է։ Ինչպես տեսնում ենք, 500 կուբիկ, վինստրիկը 27, առաջին սիլայով Մորտիզին հանեցինք մենք այսօր 500 կուբիկ։ Անհավատալի ինչ որ բան է ուղղակի։ Իսկ իմ հետ խաղում էր teammate-ս Անգել Բոյը, ձեզ հետ ես էի Նոբը, ցտեսություն, մաղթում եմ ձեզ, որ հանեք լիքը կուբիկներ, հանեք տարբեր վայեցների և ամենալավ բաները։